Բարև ձեզ։ Ես Տիգրանն եմ։ Եկեք խոսենք ազգային նպատակի մասին։ Երբ երկիրը չունի ազգային նպատակ, բոլոր իշխանությունները, ամեն ինչ սկսում են զրոյից, եւ այդ իսկ արդյունքում երկիրը կանգնած է միշտ նույն տեղում։ Երբ կա ազգային նպատակ, արդեն իշխանությունները չեն կարող խոստանալ ամեն բան, քանի որ արդյունքը շատ պարզ ու տեսանելի է։ Երբ չկա ազգային նպատակ, ամեն բան ժամանակավոր է, նույնիսկ հույսը։ Երբ կա ազգային նպատակ, չեն քննարկում, թե դեպի ուր պետք է գնալ։ Քննարկումները միայն այն մասին են, թե ինչպես ավելի արագ հասնել նպատակին։ Մեզ պետք է իրական ազգային նպատակ։